քննարկում ենք հարց համար 40-ը, սամանդրական դատանի մասին, սամանդրական օրենքում լրացում կատարելու և կից ներկայացված օրենքի նախագծերում փոփոխություն կատարելու պաթեթին հավանություն տալու մասին հարց զեկուցող արտադրության նախարար Ռուստամ Բադասյան, խնդրեմ պարոն Բադասյան։ Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկման եմ ներկայացնում սամանդրական դատանի մասին, սամանդրական օրենքում լրացում կատարելու մասին և պաշտոնատար անձանց գործունեության ապահովման, սպասարկման և սոցիալական երաշխիքների մասին օրենքում լրացում կատարելու մասին օրենքների նախագծերը։ Նախ նշեմ, որ այս երկու օրենքի նախագծերը քննարկվել են ավելի լայն նախագծերի փաթեթով, դատական օրենսգրքի և մի շարք այլ օրենքներում փոփոխություններ և լրացումներ կատարելու նախագծերի փաթեթի հետ միասին, բավական երկար հանրային քննարկում է անցել, այդ փաթեթը ուղարկվել է Վենետիկի հանձնաժողով, Վենետիկի հանձնաժողովից ստացել ենք կարծիքը տարբեր նախագծերի տարբեր կարգավորումների հետ կապված և մասնավորապես նաև Վահկեն Սաթոշակի սխեմայի ներդրման մասով, իսկ այս նախագծերով, որը այսօր ձեր քննարկման եմ ներկայացնում, հենց ներդրվում է Վահկեն Սաթոշակի սխեման։ Նպատակը հետևյալն է, 2015 թվականների փոփոխություններով սահմանված համանրական դատանի մոդելի կյանքի կոչումը, մասնավորապես այդ փոփոխություններով համանրական դատանի 9 դատավորները պետք է հետևյալ ընթացակարգով ընտրվեին, ազգային ժողովի կողմից բոլորը, երեքական թեկնածու ներկայացնում էր, առաջարկում էր կառավարությունը, երեքական դատավորների ընդհանուր ժողովը և երեքական Հանրապետության նախագահ, կառավարությունը, դատավորների ընդհանուր ժողովը և ըստ էության ստացվում է այնպես, որ հնարավոր է, որ առհասարակ կյանքի չկոչվի այս մոդելը, որովհետև սահմանության փոփոխություններով 2015 թվականների դրանից առաջ արդեն պաշտոնավարում էին սահմանական դատանի անդամները, որոնք որ ընտրվել էին 5 արքով և կառավարությունը թե մեր դատաիրավական բարեփոխումների, թե հակակոռուպցիոն բարեփոխումների ռազմավարությամբ հաշվի առնելով, որ Հայաստանում տարիներ շարունակ բարձր կոռուպցիայի մակարդակ է եղել և այդ կոռուպցիան իր ազդեցությունը ունեցել նաև դատական մարմինների ձևավորման վրա, խնդիր ենք դրել տարբեր գործիքների միջոցով ստուգել բարևարկությունը դատավորների և ոչ միայն դատավորների, այլ նաև տարբեր այլ իրավապահ մարմինների և սա Վահկեն Սաթոշակի ներդրումը հերթական քայլն է այդ ուղղությամբ։ Վահկեն Սաթոշակի մասնարպես այս նախագծով պահպանվում է սահմանադրական դատանի դատավորների բոլոր սոցիալական երաշխիքները, մասնավորապես առաջարկվում է միջև սահմանության 7-րդ գլխի ուժի մեջ մտնելը սահմանադրական դատանի անդամ նշանակված անձանց, սահմանադրական դատանի դատավորի կողմից միջև 20 թվականի հունվար 31-ը հրաժարական ներկայացնելու դեպքում նրանց լիազորությունները դադարելուց հետո միջև իր համար սահմանությամբ սահմանված պաշտոնավարման տարիքը լրանալը նրան հատկացնել կենսաթոշակ հրաժարականի պահին ստացած պաշտոնային դրույքաչափի և հավելավճարի չափով։ Հատկանշական է, որ Վենետիկի հանձնաժողովը ըստ էության նշել է, որ այն բոլոր դեպքերում, երբ որ Վահ կենսաթոշակի դիմելը իրապես կամավոր է, ապա որևէ առարկություն այդ մասով չի կարող լինել, նաև նշեմ, որ միջազգային փորձն է ուսումնասիրվել, Վրաստանի, Ուկրաինայի, Ռուսաստանի Դաշնության և մի շարք այլ երկրների փորձն է վկայակոչված հիմնավորումներում, համանման պրակտիկա Վրաստանում է կիրառվել 2005-6 թվականներին, ԵԽ-ի տարբեր մարմինների կողմից մեծապես քննադատվել է պարտադիր կենսաթոշակի անցնելու մեխանիզմը, մասնավորապես Լեհաստանում ու Հունգարիայում կիրառված, որտեղ պարտադիր է եղել Վահ կենսաթոշակը, և մենք դա հաշվի առնելով այս ամբողջ միջազգային պրակտիկան ներդրել ենք Վահ կենսաթոշակի անցնելու կամավոր սխեման։ Շատ լավ, շնորհակալ եմ պարոն Բադասյան, բայց կարևոր է արձանագրել խնդիրը, որը մենք ուզում ենք լուծել։ Տեսեք, 2015 թվականի սահմանադրական փոփոխություններով հիմնադրվել է սահմանադրական դատանի մոդել, ընդ որում այդ սահմանադրական դատանի մոդելը լայնորեն քարոզվել է նաև այդ սահմանադրական փոփոխությունների քարոզարշավի և այլնի ընթացքում։ Որն է այդ մոդելը։ Մոդելը հետևյալն է, որ սահմանադրական դատանի դատավորների պաշտոնավարման
ժամկետա սահմանված, ճիշտ է, 12 տարի։ Երկրորդը, նախատեսվում է, որ սահմանադրական դատարանի նախագահին պետք է ընտրի սահմանադրական դատարանը։ Հաջորդը, սահմանադրական դատարանի նախագահի պաշտոնավարման ժամկետը սահմանված 6 տարի։ Եվ հիմա այս բոլոր դրույթները ուժի մեջ են մտել սահմանադրական մյուս դրույթների հետ։ Այսօր գործող սահմանադրությունը ամբողջությամբ ուժի մեջ մտած է։ Բայց այս սահմանադրական փոփոխություններով նախատեսված դրույթները հնարավոր չի այս ընթացիկ պայմաններում, հնարավոր չի լինի իրականացնել առնվազն մինչև 2035 թվական։ Փաստորեն, սահմանադրական փոփոխությունների հեղինակները մի կողմից ասել են, այ ժողովուրդ ջան, տեսեք, մենք երազանքի սահմանադրական դատարանի մոդելը կթել ենք, որը մեր պրոբլեմները լուծելու է, մյուս կողմից արել են գործողություններ, որոնք Հայաստանի Հանրապետությանը մինչև 2035 թիվը առնվազն թույլ չեն տալու ունենալ երազանքի սահմանադրական դատարան։ Բայց ավելին ասեն, եթե հիմա նայում ենք մեր վիճակագրությունը, զուտ քաղաքական վիճակագրություն, 10 տարի մեկ Հայաստանում սահմանադրական փոփոխությունների հարց է բարձրացվում։ Մի անգամ սահմանադրական փոփոխությունների հանրաքվե եղել է 2003 թվական, 2003-ին ա եղել, որը չի անցել։ 2003-ին, 2005-ին և 2015-ին։ Եվ եթե այդ տրամաբանությամբ դրանք մոտավոր վիճակագրական, ասենք կարող է 2025-27 կամ չգիտեմ երբևէ լինի սահմանադրական փոփոխություններ, որ այս դրույթները նորից փոխվեն։ Կստացվի, որ Հայաստանի Հանրապետությունում ուժի մեջ սահմանադրական դրույթները չեն կիրառվում։ Եվ սա թերևս Հայաստանի Հանրապետությունում, ինչպես ընդունված է ասել, իրավակիրար պրակտիկայի ամենամեծ աբսուրդներից մեկն է։ Հիմա մենք այս օրենքով հնարավորություն ենք տալիս, որպեսզի այս խնդիրը լուծվի, և հաշվի առնելով նաև, որ սահմանադրական դատարանի դատավորների առնվազն մի մասը շատ ակտիվ մասնակցություն է ունեցել այդ երազանքի սահմանադրական դատարանի ձևակերպմանը, մենք հիմա սրանով հնարավորություն ենք տալիս, որ մարդիկ աջակցեն իրենց իսկ երազած սահմանադրական դատարանի հաստատմանը առանց սոցիալական երաշխիքների կորստի։ Սրա մասին է խոսքը, և ընդ որում շատ կարևոր է, պարոն Բադասյան, որ դուք ընդգծեցիք, որ մենք միջազգային հանրության հետ, այսինքն մեր, ոչ թե միջազգային հանրության հետ, այլ մեր գործընկեր կազմակերպությունների հետ այս հարցը քննարկել ենք, ուսումնասիրել ենք և տեղյակ ենք վատագույն և լավագույն փորձի մեջ, և փորձում ենք կիրառել լավագույն փորձը Հայաստանի Հանրապետությունում։ Սա է պատմությունը, խնդրեմ հարցեր։ Խնդրեմ, պարոն Գասպար։ Մեզ չէր եկել կարծիքի, բայց մենք նայեցինք 4 ու 3 կետը ուղղակի տեխնիկական վերաձևակերպման խնդիր ունի, կխնդրենք մինչև ստորագրման պահը հետ աշխատենք իրար հետ և կարողանանք։ Շատ լավ, հաշվի առնելով նաև, որ սա օրենքի նախագիծ է և կառավարությունը ընդունված որոշմամբ ազգային ժողով է ուղարկելու, այսինքն քննարկման հնարավորությունները կան, համեցեք։ Եթե տեղյակ եք պարոն Բադասյան, պարոն Գասպարյանի ասած հարցին, պարոն Գասպարյանի հետ կաշխատենք, տեխնիկականը իրոք հարցը կշտկենք, մենք մոռացանշեմ, որ առաջարկում ենք, որ ազգային ժողովի արտահերտնիստի ընթացքում վերջինիս այս նախագծի քննարկումը կազմակերպվի ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 41-րդ հոդվածի սահմանված կարգով։ Շնորհակալ եմ։ Այլ հարցեր։ Չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։